Ընթացիկ տարվա հոկտեմբերին 2019 թվականի հոկտեմբերի համեմատ Հայաստանում արձանագրվել է սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի 0.6%, իսկ 2020 թվականի սեպտեմբերի համեմատ 0.8% գնաճ, հիմնականում պայմանավորված մսամթերքի, կաթնամթերքի, բանջարեղենի, յուղերի և ճարպերի, շաքարի և շաքարավազի գնաճով։ 2020 թվականի հոկտեմբերին 2019 թվականի հոկտեմբերի համեմատ բանջարեղենի ապրանքախմբում գնաճը կազմել է 9.5%, սեպտեմբերի համեմատ 2.2%, իսկ կաթնամթերքի, պանրի և ձվի ապրանքախմբում համապատասխանաբար 1% և 1.1%, ընդ որում ձվի գինը ընթացիկ տարվա հոկտեմբերին 2019 թվականի հոկտեմբերի համեմատ նվազել է 0.5%-ով, իսկ այս տարվա սեպտեմբերի համեմատ գրանցվել է 4.1% գնաճ։ Մսամթերքի ապրանքախմբում այս տարվա հոկտեմբերին նախորդ տարվա հոկտեմբերի համեմատ գները նվազել են 1.7%-ով, այս տարվա սեպտեմբերի համեմատ աճել 0.9%-ով։ Մրգի ապրանքախմբում այս տարվա հոկտեմբերին նախորդ տարվա հոկտեմբերի համեմատ արձանագրվել է 11.3% գնաճ, իսկ այս տարվա սեպտեմբերի համեմատ 1.1% գնանկում։ Այս տարվա հոկտեմբերին սեպտեմբերի համեմատ հանրապետությունում գրանցվել է ոչ ալկոհոլային խմիչքի, սուրճի, թեյի և կակաոյի 0.1% գնանկում, իսկ ձկան և ծովամթերքի ապրանքախմբում գների մակարդակը նախորդ ամսվա համեմատ մնացել է անփոփոխ։